Ողջունում եմ բոլորին, Հանրային ռադիոյի ուղիղ եթերում ենք մոր եւ մանկան անկյուն հաղորդման շրջանակներում եւ մոտակա 40 րոպեների ընթացքում ձեզ հետ կլինենք ես լրագրող Լուսի Քոչարյանս եւ ֆրանսիական հոգեվելուծական դպրոցի հոգեթերապևտ մանկական հոգեբան Բանալի ընտանիքի կենտրոնի հիմնադիր Նարինե Իսրայելյանը։ Բայ ձեզ Տիկին Իսրայելյան։ Arm radio.am կայքի on-line ռեժիմով եւս մեզ կարող եք հետևել, եթե սովորական ռադիոընդունիչը հասանելի չէ, ձայնագրություն տեսագրությունները կտեղադրվեն հենց այս նույն կայքում մոր եւ մանկան անկյուն բաժնում 2-ից 3 օրվա ընթացքում, եթե բաց եք թողնում մեր այս ֆորմատով եթերը, հնարավորություն կա լրացնելու արդեն կայքում տեսագրության միջոցով։ Տիկին Իսրայելյան, մենք նախորդ եթերին շատ մանրամասն խոսեցինք վախերի եւ բռնարարության նախորդող վախերի, թե ինչ տիպի վախերն են ձևավորում այսպիսի վարքային դրսևորումներ, ու այս եթերի համար որոշեցինք անդրադառնալ ստելուն խաբեությանը։ Մենք սրա մասին իհարկե տարբեր եթերների շրջանակներում տարբեր կողմերից անդրադարձել ենք, հատկապես շատ փոքր տարիքի երեխաների, երբ նրանք առաջին անգամ դիմում են դրան ու ծնողները չեն կարողանում տարբերակել հաճախ երևակայությունը, հորինելը, միտումնավոր ստից, դրա վնասներից եւ այլն։ Այսօր որոշեցինք ավելի հասուն, ավելի մեծ տարիքին էլ անդրադառնալ, ձեզ հետ որոշել ենք դեռահասների եւ ինչու ոչ նաեւ չափահասների այդ սահմանային գծի վրա գտնվող տարիքից ավելի հաճախ խոսել։ Եվ այսպես, եթե մարդը անձը դեռահասը, ավագ տարիքի դեռահասը միտումնավոր ստում է, ինքը գիտի, որ ինքը ստում է, բայց նա անում է դա, խաբեության է դիմում, վնասելով իրեն, շրջապատին եւ էլ ում ու ինչի ասես, դուք փաստորեն դրա մեջ, դրա հիմքում նույնպես տեսնում եք որևէ վախ։ Փաստորեն սա բացատրվում է նաեւ էլի վախով, կարող է բացատրվել։ Իհարկե, արդեն մենք ձեզ հետ բազմաթիվ վերլուծությունների ընթացքում կարողացանք տեսնել, որ վատ, դժվար, անհասկանալի վարքի հիմքում, եթե ուզում ենք վերլուծել, հասկանալ, թե ինչու այսպես արեց երեխան կամ մարդը, մենք տեսնում ենք վախ, որից պաշտպանվելու կամ որ արդարացնելու համար ստիպված երեխան, մեր դեպքում մենք երեխային ենք վերլուծում, դիմում է այդպիսի հնարքի եւ ամենաառաջին եւ կարեւոր հաստատումը, որով ծնողը պետք է պատկերացնի կամ պատասխանի իր հարցին, ինչու երեխան այդպես արեց, դա պետք է տեսնի իսկ իրենց մշակույթում, իրենց հարաբերություններում, իրենք մեծահասակները ինչքան են օգտագործում այդ փաստը, երբ ինչ-որ բան պետք է չասել, ինչ-որ բան պետք է ուրիշ կերպ ասել, դե իհարկե նաև լինում են առիթներ, երբ մեծահասակը ուղղակի երեխայի ներկայությամբ ամենապարզունակ, բայց սուտն է ասում, որովհետեւ առիթը իրեն համար պաշտպանելու կամ օգուտ ունենալու, այնպես որ եթե ծնողները զգացին, որ երեխայի մոտ կա այդ կամ թաքցնելը կամ սուտ ասելը, պետք իրենց համար որոշեն դա իրենց օրինակն է, իրենք երեխային ցույց տվել են այդպիսի հնարք, եթե վախեցած ես, հուզված ես կամ եթե կարծում ես, որ այդպես քեզ ճիշտ կպաշտպանես։ Սա մեկ, երկրորդը հաճախ ծնողները երեխայի որևէ ասելիքի վերաբերյալ տալիս են իրեն այդ գնահատականը սուտ ես խոսում։ Ես իհարկե ականջի համար դա բավականին ծանր է, երբ լսում եմ, որ ծնողը երեխային ասում է սուտ ես խոսում եւ վերջնագրի է, չէ՞ նման եւ երեխային մի տեսակ sense կտրում է բոլոր դրական էմոցիաներից, շատ դաժան է իրոք։ Իհարկե, եւ այս դեպքում առաջարկում եմ, եկեք իրավիճակներ տարբերակենք եւ ասենք սխալ ասեցիր, չկարողացար ասել, արի մտածենք, ինչու այդպես ասեցիր, դա ինչպես վերաբերվում է շատ փոքր տարիքի երեխաներին, այդպես էլ կարելի է ասել դեռահասներին, իհարկե ձայնի երանգը եւ ասելու
զգացմունքային վերաբերմունքը ըստ տարիքի Կարևոր պետք են։ է այո կարևոր են դեռահասին պետք է երևի թե այդքան փափուկ չենք ասի բայց ամեն դեպքում պետք է երեխային ոչ թե տանել ավելին փակուղին մենք արդեն որոշեցինք ինչ որ առիթով վախեցած է անկարող է ճիշտն ասել եւ եթե իր ասելիքին մենք տալիս ենք վերջնագիր, ինչպես ճիշտ ասեցիք, սուտ ես ասում, նա վախից ավելի կդժվարացնի իրեն համար այն ճիշտը կամ այն իրականը, որը չկարողացավ ասել։ Այնպես որ այստեղ պետք է օգնել, որ իր այն վախից, որից նա դա արեց, ազատվի փոքր երեխան դեռահաս է եւ կարողանա կիսվել իրեն այդ վախի, անհանգստության, պաշտպանության այդ ձևի հետ, որ մենք կարողանանք ճիշտը իմանալ իրեն օգնել։ Այնպես որ երկրորդը դա այդ իրեն գնահատական ծանր գնահատական տալը, սուտ ես ասում, եւ ես հաճախ եմ տեսնում ծնողների մոտ, երբ ամենափոքր առիթով, եթե երեխան այն չասեց, ինչ իրենք սպասում են, եւս կարող են այդպիսի գնահատական տալ։ Եվ սա ինչ որ սպասում են, այսինքն ծնողն ունի իր ակնկալիքը երեխայի ասելիքի մեջ եւ եթե նույնիսկ չի համընկնում կամ դուրը չի գալիս, սա որակվում է որպես ստախոսություն։ Այո, սա նաև այն երրորդ առաջարկն էր, որը պետք է Հետաքրքիր էր, բայց ճիշտ վերլուծեցիք, իհարկե հաճախ լինում է, որ երեխան այդպես է կարծել, զգացել, մտածել, բայց ծնողը ունի իր կարծիքը, իր զգացածը տվյալ իրավիճակում եւ նա չհամընկնելու դեպքում կարող է այդպիսի շատ հստակ կատեգորիկ հակել երեխայի այդ խոսքը ասելով, որ սուտ ես ասում, այնինչ իրապես այդտեղ ուղղակի երեխան սխալ եղավ։ Այնպես որ ծնողներին առաջարկում եմ այս երեք դեպքերում զգուշ լինել եւ ընդհանրապես օգնել, որ երեխան իրեն ասելիքի մեջ ազատ լինի ծնողին։ Գալիս ենք այն ամենակարևոր հաստատմանը, այս երեքը վերլուծելուց հետո, որ ծնողը պետք է դառնա ուշադիր ինքն իրեն հարց տա, ինչու իմ զավակը, կլինի փոքր երեխան, թե արդեն մեծ դեռահասը, ինչու չկարողացավ ասի այն, ինչ իրականում կա, ինչու նա այդ ազատությունը ինձ հետ կիսելու իր զգացածը, իր արածը, իր մտածածը չկարողացավ ինձ այնպես ներկայացնել, որ չվախենա կամ գնահատականից կամ այսպես փոքրերի մոտ ավելի կատեգորիկ սիրել չսիրելուց, այնպես որ այստեղ կարծում եմ առաջին ահազանգը, որը պետք է լինի ծնողի համար, ես ինչ որ բան այնպես չեմ արել, որ իմ երեխան դիմում է, վախեցած է եւ դիմում է կամ թաքցնելուն կամ սուտ ասելուն, այնպես որ կարծում եմ սա միանշանակ բոլոր ծնողների համար, ովքեր անհանգստացած են այդ առիթով, պետք է լինի մտածելի։ Տիկին Իսրայելյան, դուք ասացիք ծնողի հարցադրումները, ծնողն ինքն իրեն պետք է հարց տա, միգուցե նաև կարող է դեռահաս զավակին ուղիղ հարցնել, ինչու դու որոշեցիր ստելուն խաբեությանը դիմել, փաստացի բռնվելու դեպքում, բայց օրինակ այստեղ մի մամա կա, ինձ երկար նամակով դեպքը նկարագրելուց հետո շատ երկար է, չեմ հիմա կարդանույնությամբ, բայց նա ասում է, իր զավակի պատասխանը հետևյալն է, ես ոչ թե վախեցա, այլ ամաչեցի, ասել ճիշտը։ Հիմա այստեղ տեսեք, փաստորեն կարող է ամաչի, մի քիչ տենց անձնական տարածքը փորձի պահել, մտածի, որ ծնողը կարող է ծիծաղել իր վրա, չգիտեմ ինչից կարող է դեռահաս այնքան ամաչել, որ ստելու դիմի։ Դե տեսնում եք, դուք փորձեցիք վերլուծել, բայց չհասցրեցիք նրան, որ ամաչելու հիմքում ընկած է ցածր գնահատականի վախ։ Այնպես որ այստեղ միևնույն է, մենք ամոթը օգտագործում ենք եւ ամաչում ենք այն դեպքում, երբ վստահ չենք բարձր գնահատականի
վստահ Ճիշտ չենք հասկացվելու, սիրված եւ վերաբերմունքի, այո, ճիշտ հասկացվելու դեպքում եւ բարձ է որոշում ենք այդ ամոթե օգտագործել ինքներս մեզ պաշտպանելու, փակելու տվյալ շփումից կամ տվյալ միջավայրից, այնպես որ բարձ է որ եթե պետք է միջավայրում ինչ որ վարք դրսևորել, ինչ որ հարաբերություն, բայց մենք դա չենք կարողանում անել, այդտեղ էլ է պետք փնտրել, թե ինչը մեզ վախեցրեց, թե ավելի տարածված գնահատական Այնպես որ այստեղ եկեք նաև հաստատենք հաճախ դեռահասների հետ աշխատելով մենք գալիս ենք այսպիսի շատ կենցաղային, բայց շատ արտահայտված հայ իրականության մեջ հաստատմանը, որը կոչվում է խայտարակվեցինք, խայտարակ եղանք, այդ խայտարակվել, այո, բառի դիմաց, որը էլի մեծերն են փոխանցում երեխաներին։ Համ էլ վախենում են խայտարակվելուց։ Իհարկե, Շատ լուրջ վախ կա տարբեր թեմաներով խայտարակվել հյուրերի մոտ, սրճարանում, հանրային վայրում խայտարակվել, բարեկամների մոտ, դասատուի առաջ խայտարակ լինել, տնօրենի առաջ գլուխը կախել, սևերես մնալ։ Այո, այս ամեն իր հետևանքն է թողնում։ Այո, մենք դրա մասին խոսել ենք։ Մենք ունենք այսպիսի մի մշակույթ, որը բոլորիս է եւ խանգարում, եւ անհանգստացնում, եւ գուցե նաեւ վախեցնում, երբ կողքից անպայման տալիս ենք գնահատական։ Եվ այդ գնահատականը հաճախ լինում է հենց այսպես պիտակավորող գնահատական եւ անձին վերաբերող գնահատական կարծում եմ շատ մայրիկներ հանդիպել են այդ փաստին, երբ իրենց բալիկը որևէ իրեն վարքի դրսևորման առիթով կողքի մարդկանցից, որոնք կարող են անգամ անծանոթ լինել, մասնակից չլինել իրավիճակին, ուղղակի դիտորդ, կարող են ասել ինչ չար տղա ես, ինչ վատ երեխա ես, այդպիսի պիտակավորող անձ հաստատումները հաճախ իհարկե ծնողներին զգուշացնում են, եթե չասենք վախեցնում են, այդպիսի գնահատականից, որը ճիշտ չէ, չի կարելի այդպես անել, կարելի է, եթե ծնողը կդիմի ձեզ հայացքով, վերաբերմունքով, կողքից ասել դու այնքան լավ բալիկ ես, ինչու դու այդպես արեցիր, արի մի հատ հասկանանք, այդպիսի մասնակցություն լինի, որտեղ անպայման պետք է երեխային տալ վստահություն, որ դուք տեսաք, որ նա լավն է, որ նա խելացի է, որ նա կարող է եւ նոր հետո ասել իսկ արի տեսնենք ինչու սա քեզ մոտ չստացվեց, ինչու դու դա չկարողացար, որովհետեւ տեսեք, եթե այս դրվագը շարունակենք, կարող է անգամ առաջանալ երեխայի համար այսպիսի բացասական կյանքի փորձ, երբ ծնողը կուզենա երեխային պաշտպանել եւ այդ ամոթից խայտարակվելու, կարող է այդ ավելի հաճախ լինում են տարիքով օտար մարդիկ այգիներում, տարբեր տեղերում, որտեղ երեխային պաշտպանելու համար կարող է շատ այսպես կոպիտ պատասխան տալ այդ անծանոթին եւ երեխայի մեջ ձևավորել նաեւ կոպտելու մշակույթ, կոպտելու, այո, մեծահասակի խոսքը չհարգելու եւ դրա համար այստեղ էլ ես այդ խորհուրդը կտամ եթե մեզ լսում են, նաև փոխանցեն իրենց մեծերին պիտակավորող եւ սահմանափակող երեխայի հաջորդ ճիշտ վարքը գնահատականներ պետք չէ տալ։ Դա մեր շատ, այսպես պետք է ասեմ, խանգարող, մեղմ ասեմ, խանգարող մշակույթն է, երբ մենք երեխային կարող ենք տալ այսպիսի գնահատական եւ կամ վախեցնենք երեխային կամ պատասխանի դեպքում պատվազուրկ լինենք որպես մեծահասակ, որը գնահատեց երեխային։ Այնպես որ շատ հստակ է, որ այդ մշակույթը պետք է փոխել եւ պիտակավորող գնահատականները պետք է տեղ զիջեն ոգևորող գնահատականին, որը եթե սխալը ուղղելու կամ վատը մատնանշելու կարիք կա, պետք է անպայման դա ուղղված լինի իր արածին եւ անպայման շեշտը դրվի դու շատ լավն ես կամ դու լավն ես, դու խելացի ես, դու կարող ես։ Ես քեզ հաստատ սիրում եմ։
Իհարկե, ես քեզ սիրում եմ, դա մտերիմի համար, օտարի համար հաստատումը այդ խելացի լինելու, կարող լինելու, լավը լինելու եւ նոր դրանից հետո արի տեսնենք ինչու սա քեզ մոտ չստացվեց։ Այնպիսի པարզ բանաձև եմ առաջարկում, որը շատ հստակ աշխատում է երեխաների դեպքում, նույն դեռահասների դեպքում, որովհետեւ ինքն իրեն մտածելու եւ վստահ մտածելու եւ ավելի լավ գնահատականի սպասումի տանող վերաբերմունք է երեխայի նկատմամբ եւ շատ աշխատող։ Այնպես որ դա էլ է շատ կարևոր, թե ինչպես անենք, որ երեխաների մոտ այդ ամաչելը, վախենալը, խայտարակ լինելը, այդպիսի զգացումը եւ զգացումից եկող վարքը, որը կարող է լինել կամ խեղճացնող, կամ վախեցնող, ագրեսիվացնող, դա բացառենք։ Պետք է գնահատականների մեջ լինենք շատ ուշադիր եւ երբեք անձը երեխայի չգնահատենք, այլ վստահեցնելով, որ իր անձը լավն է, ուղենք դեպի այն վարքը, այն անելիքը, որը պետք է գնահատվի որպես վատ եւ առաջարկ լինի ուղղելու։ Սա միանշանակ։ Մի մամա է, Ահա, ասեք։ մի մամա է հարցնում 10 տարեկան տղա երեխային անդադար ստելու սովորությունից ազատվելու համար ինչ թերապիա կառաջարկեք, լսել եմ, որ շատ լավ ազդեցություն են ունենում արվեստի, հեքիաթի հետ կապված տարբեր թերապիաներ։ Եկեք հասկանանք, արդյոք ինչ որ խմբակի մեջ ներառել է, ինչ որ թերապևտիկ խմբային կամ անհատական աշխատանքը կարող է ուղղակիորեն կամ անուղղակիորեն միգուցե տարբեր հնարքների եւ գործիքների միջոցով բացահայտել երեխայի միջի խնդիրները մշտապես ստելու հետ կապված ու օգնել մամային։ Իհարկե, տեսեք, այնտեղ, որտեղ երեխան մենք արդեն ասեցինք վախենա ճիշտ ասել եւ բայց կուզենա որ իրեն օգնեն եւ դա իրեն մոտ անցնի որպես պաշտպանություն, այդպիսի պաշտպանություն, հաճախ երեխան ուղիղ դա չի կարող ասել, իհարկե շատ հմուտ հոգեթերապևտը իրեն վստահեցնելով կարող է բերել զրույցը նրան, որ երեխան այն ինչ հոգում թաքցրած է, վստահի, բարձրաձայնի, դարձնի խոսք եւ այդ խոսքի արդեն վերլուծությունից կարողանան ազատել իրեն եւ երեխան իր արդեն պատասխան պաշտպանական վարքը լինի ոչ թե ստելը եւ իր սուտը պաշտպանելը, այլ հակառակը լուծում ստանալով գնա առաջ իրեն աշխատանքում, հոգեկան աշխատանքում, այնպես որ դա կարելի է եւ ուղիղ երեխայի հետ աշխատելու ընթացքում վստահություն բերելու ընթացքում ստանալ, բայց հաճախ իհարկե երեխաների մոտ այդ դերասական հեքիաթը, պատմությունը, նկարը, այն աշխատանքային հոգեբանական հնարքները, որի միջոցով երեխան կասի ինչ է զգում, բայց դա երրորդ դեմքին վերագրելով, ուրիշ այսպես իրավիճակին վերագրելով, դա իհարկե պարզ հնարքներից է, որը օգտագործում ենք մենք եւ կարող են օգտագործել ծնողները երեխայի հետ խաղ ստեղծելով, որտեղ խաղի հերոսը կամ խաղի առաջարկված իրավիճակը թույլ կտան երեխային բարձրաձայնել այն, ինչ ինքը զգում է իր մասին կամ իրավիճակի վերաբերյալ։ Այնպես որ այո, այդ հնարքները օգնում են։ Բայց այստեղ մենք եկանք նրան, ինչի մասին որոշել ենք խոսել, որ պետք է շատ հստակ ծնողը պատկերացնի, երեխան երևակայում է, երեխան իր համար ստեղծում է այն իրավիճակը, իրեն ինչպիսին լինելը, որը շատ կցանկանար եւ ըստ իրեն դա կամ արժևում է կամ դժվարանում է եւ չի կարողանում անել, այս դեպքում երեխան իրավունք ունի երևակայել եւ այս երևակայության մեջ մասնակցելով իր հետ կարելի է սահմանները երևակայության ամպիսին դնել, որ երեխան այո համել Բարձել, որ երեխան հասնի այն նպատակին, որը իր արժևում է, որը կուզե ստանալ հաղթարելով ինչ իրեն կողմից անկարողություններ գնահատված է։ Այնպես որ այստեղ պետք է հստակ տարանջատել երեխան վախեցած է, ստում է, պաշտպանվում է, թաքցնում է, ինչ որ
իրեն վերաբերվող առիթ թե դա իրեն ցանկությունն է, իրեն երևակայությունն է, իրեն տեսնել ավելին, կարող, խելացի, սիրված, գնահատված եւ այս դեպքում պարզի որ բացարձակ տարբեր վերաբերմունք պետք է ունենալ իրեն այդպիսի դրսևորմանը, այնպես որ երևակայել երեխաները 5 տարեկանից սկսում են եւ բացարձակ Շատ ակտիվ Եվ ունեն այդ իրավունքը երևակայելու եւ հիմա առիթներ նորից գանք դեպի այդ հեռախոսը, հեռուստացույցը, մուլտերը, վիդեոները, որտեղ ֆիլմերը, որտեղ շատ են եւ երևակայականը եւ հորինած այնպիսի անիրականը, որը երեխաները հաճախ կարծում են, որ եթե տեսան, ուրեմն գոյություն ունի, այնպես որ երեխային ասել մի հորինի դա էլի եւս որպես գնահատական շատ սխալ է։ Եթե երեխան ինչ որ բան արել է, ուրեմն ինչ որ առիթով դա իրեն պետք է։ Այսպես պետք է մտածի ամեն ծնող երեխայի հետ շփվելիս։ Եվ եթե կարող է հասկանալ երեխայի հետ միասին, թե ինչու երեխան այդպես իրեն դրսևորեց, շատ լավ։ Եթե չի կարող, այդ դեպքում մենք կանք մասնագետներս, որոնք կարող ենք օգնել երեխա ծնող կապը վերականգնելու։ Պետք է Լուսինե ջան հաճույքով փաստեմ, որ այս վերջի 1-2 ամիսը դեռահասների հետ աշխատանքների մեջ իմ այսպես մասնագիտական հաջողությունները դա մայր զավակ կապը վերականգնելն էր, որոնք մի քանի այդպիսի առիթով լինելով միջնորդ, օգնելով որ երեխան իրեն սուտը, թաքցրած վախերը կարողանա բարձրաձայնի, ստանում ենք հետը վստահություն, որ կարող ենք ներգրավել մայրիկին, հայրիկին։ Իդեպ, այդ ձեր ասացի վերաբերյալ մի բան կուզեի ասել, չեմ ասի շատ հաճախ, բայց ամեն դեպքում պարբերաբար լինում են դեպքեր, երբ ծնողը իր խնդիրն է ներկայացնում երեխայի հետ կապված, այդ թվում եւ սուտ խոսելու, չլսելու, չընթարկվելու տարբեր դրվագների հետ կապված եւ երբ առաջարկում ես մանկական հոգեբանի դիմել, նրանք ասում են հոգեբանը շատ հաճախ մամային սխալ է հանում, նշում է սխալները եւ փաստորեն թշնամացնում։ Կա ընդհանրապես այսպիսի ռիսկ, որ մամայի որոշ սխալներ նշվեն եւ ստացվի, որ ինչ որ թշնամության կամ գժտության երանգ է մտնում։ Այո, ցավոք, պետք է ասեմ, կա այդպիսի նաև մոտեցում, երբ այն կոնֆլիկտը, որը ձևավորվել է զավակ ծնող հարաբերության մեջ բարձրաձայնում են, ես կողմնակից չեմ այդպիսի մոտեցմանը, որովհետև իմ աշխատանքը հենված է մեր հայկական մշակույթի վրա, որտեղ մայր-զավակ հարաբերությունը շատ կարևոր է եւ իմ աշխատանքի մեջ ես անպայման ներգրավում եմ մայրիկներին եւ այս մեր ռադիոեթերն էլ է վկայում դրա մասին, որ պետք է տարբերակներից մեկն է Իհարկե, մայրիկները շատ սիրելով իրենց զավակներին պետք է մեր օգնությամբ դառնան կարող այդ սերը վստահ ցուցադրելու երեխային եւ պարզե որ այն հարաբերությունները վատ հարաբերությունները որոնք ձևավորվում են մայր-զավակ կապի մեջ դա լինում է այն դեպքում երբ մայրը անկարող է իրեն զգում վախեցած է եւ իր զավակի հետ հարաբերություններում իրեն վտանգված է զգում թույլ է զգում որպես մայր եւ դիմում է պարզե այնպիսի քայլերի, որոնք երեխային վանում են իրենից եւ այս դեպքում պարտադիր ես կարծում եմ, որ աշխատանքը պետք է լինի մայրիկների հետ եւ այստեղ ենք մենք հաջողում, երբ իրենց կարողանում ենք եթե անգամ շատ մտերմացնել ինչ-ինչ առիթով դժվար է լինում, բայց հասկանալի դարձնել իրար նկատմամբ եւ հենել այն բնությունից տրված բնազդային սիրո վրա, որը միևնույն է գոյություն ունի։ Միևնույն է այն, որ մայր-զավակ կապը բնությունից որպես շատ ամուր կապ տրված է, գուցե քանի որ մենք հայ ենք եւ իմ ուսումնասիրությունը իմ երկար տարիների աշխատանքը հայերի հետ է մեր ազգի մայրիկների եւ զավակների հետ պիտի փաստեմ որ արտասահմանից
Այո, այդ թվում եւ այնտեղ ապրող, պետք է ասեմ, որ կապը մեզ մոտ շատ ուժեղ է արտահայտված եւ դրա համար ինչքան մայրիկը պատրաստ է երեխայի հետ միասին այդ կոնֆլիկտը հաղթարելու, այնքան արագ ենք ստանում արդյունք։ Մի այսպիսի հարց ունենք մամայի կողմից, Տիկին Իսրայելյան, մաման ասում է, որ իր աղջիկ դեռահաս տարիքի զավակը գիտի, որ չեն պատժի, այսպես բառացի է գրած, գիտի, որ չեն պատժի, բայց թաքցնում է ում հետ է շփվում իր ընկերներից, կարծում եմ գիտի, որ իր երկու ընկերուհիներին չեմ հավանում։ Այսպիսի իրավիճակ, պարզ է, որ վախից է, գնահատականներից է, բայց ինչ անել, եթե մաման ասում է, գիտես, չեմ պատժի։ Դե տեսեք, շատ լավ չի պատժի Եվ չի հավատում, որ չի պատժի, չգիտեմ։ Արգելի, то есть արգելելը դա եւս պատիժի մի ձև է դեռահասի համար, երբ իրեն ասում են այս քո ընկերու հետ մի շփվի, դա իր համար եւս պատիժ է, որովհետեւ իրեն արգելում են։ Այնպես որ այստեղ շատ լավ որ չկան պատժի այն ձևերը, որոնք ցավեցնող են, վախեցնող են, բայց այն որ կարգելեք, որովհետեւ այդ աղջիկներին դուք չեք համակրում, սա բարձր նորից մերժելու, արգելելու պատժի չափ է եւ այս դեպքում կարելի է իր հետ միասին վերլուծել, կարողանալ պատկերացնել, թե ինչու է նա ընկերություն անում այն աղջիկների հետ, որոնք ինչ որ առիթով ձեզ դուր չեն գալիս։ Իհարկե ես այդ նախադասությունը ասելով եւս ինձ լավ չեմ զգում, գիտեք ինձ Լուսինե, ես շատ եմ սիրում երեխաներին, կոնկրետ որը Տիկին Իսրայելյան այ որ լավ աղջիկներ չեն, պետք չի ընկերություն անել, չեմ սիրում ընդհանրապես այդպիսի պիտակը, այդպիսի նախադասությունը, որովհետև կարծում եմ, որ բոլոր կատեգորիկ շեղված կամ այսպես վատ դրսևորումներով երեխաներին էլ կարելի է հասկանալ եւ օգնել, որ իրենք դա ուղղեն։ Ու համել մի տեսակ հուսազրկիչ են այդ բնութագրերը։ Օրինակ ես իմ աղջկան, նա էլ 5-8 տարեկան է եւ ցավոք սրտի որոշ վարքային դրսևորումներ, երբ ես հարցնում եմ տգեղ էր բալիկս, օրինակ ինչի էլի դու ես չեմ նկատել, որ դու տանը դա անես, այդ ոնց եղավ որ եկար ու այդպիսի բան արեցիր, ինքը անկեղծորեն խոստովանում է դա ում մոտ է տեսել ու ես էլ հեչ չեմ սիրում որակել երեխային ու ստիպված ասում եմ իր մոտ էլ տգեղ դրսևորում է, հուսանք որ ինքն էլ շուտով էլ չի անի, որ չես իմանում ոնց հասկացնես, որ չէ բալիկը լավն է, բոլոր բալիկներն էլ լավն են, բայց այդ պահն իր մոտ տգեղ է, բեր այդ պահը մի կրկնի ու այսենց ստացվում է ինչ որ չարչրկված բացատրություն երեխայի համար, որտեվ հստակ գործողությունը տգեղ է, անխոս ու պետք չի որ կրկնի։ Այո, այնպես որ այստեղ էլ դուք շատ ճիշտ ասեցիք Լուսինե ջան, այն ինչ մենք ասեցինք ծնող զավակ հարաբերության մեջ սուտը խոսելու պետք է հասկանալ, թե ինչ վախից եւ չպիտակավորել անձը, այլ պիտակավորել արածը, այստեղ էլ նույնը։ Եթե մայրիկը տեսնում է, որ իրապես այդ իր շուրջ ընկերուհիները ունեն վարք դրսևորում, որը իրեն անհանգստացնող է կամ իր կողմից մերժելի է, պետք է այդ մասին խոսել դստեր հետ եւ կարողանալ նրան վարքից, այսինքն միայն վարքի այդպիսի, այո, մեկնաբանություն եւ զգուշացնել այդպիսի վարքի նկատմամբ։ Այնպես որ այստեղ կարծում եմ իրավունք ունի ծնողը զգուշացնել զավակին իրեն շրջապատող դեռահասների նկատմամբ, բայց այդ զգուշությունը նորից չպետք է լինի փակուղի տանող, վախեցնող, որի արդյունքում երեխան կսկսի պաշտպանվել, գուցե նաև թաքցնել եւ սուտ խոսել, այլ օգնել, որ նա չպաշտպանելով իր ընկերուհիներին որպես անձ, հա, մայրիկի վատ գնահատականից կարողանա իր հետ վերլուծել նրան վարքը հարաբերություններում դրսևորած, հա, տարբերակը եւ փորձել տեսնել դա ուղղելի է թե ուղղելի չի։ Ամեն դեպքում նորից
գնահատականների մեջ ծնողը դեռահասների դեպքում առավել եւս չպետք է լինի, ես ասեցի եւ վերջ հաստատման մեջ, հա, որովհետեւ այդպիսի այդ տարիքի համար այդպիսի հաստատումը արդյունավետ չէ, երեխային չի տալիս, իսկ փոքր երեխաների դեպքում էլ մենք ասել ենք, երբ երեխային ասում են կարճ, չի կարելի մի արա դա երեխայի համար սովորեցնող չի, որպես սեփական արդեն հաջորդ անգամվա կարողություն Իսկ մեծի համար էլ Տիկին Իսրայելյան, չէ՞ որ փոքրը չի հասկանա, բայց իսկ մեծի համար էլ բարձ է որ արդեն ավելի մեծերի հետ շփվելու հարաբերությունների իրավիճակների վերլուծությունը եւս եթե բացարձակ հասկանալի է բարձ է երեխաները այստեղ նոր դեռահասները այստեղ իրենց ճիշտ պաշտպանությունը կարող են ձևավորել բայց եթե ըստ ծնողի երեխան հայտնվել է դեռահասը հայտնվել է այնպիսի իրավիճակում երբ սխալ է իրեն պաշտպանում եւ այդ դեպքում սուտ է խոսում, թաքցնում է կամ ինչ որ բան չի անում, որը պետք է անել ըստ իրեն հասու, հա, տարիքին պարտականություններ, այս դեպքում պետք է կարծել, որ իրեն անպայման բացատրական օգնություն է պետք։ Իր հետ անպայման պետք է վերլուծել իրավիճակը, հարաբերությունը Եվ շատ ափսոսանքով պետք է ասեմ, որ նաև եթե անձը պետք է այդ անձին վերլուծել երեխայի հետ, բայց դա արդեն այն դեպքում, երբ միանշանակ է վտանգը, երբ տվյալ հարաբերության մեջ այն ընկերոջը, ընկերուհուն, որին չենք կարող օգնել, որի վարքը չենք կարող դարձնել զավակի համար անվտանգ, պետք է առաջարկել, պաշտպանվել տարածությամբ, հեռու մնալով, այնպես որ սա կարող է լինել։ Մի հարց ունենք։ Բայց այդ բոլորը պիտի լինի բացատրելով, արգելելով, մերժելով չի կարելի։ Դա հստակ, այսպես ծնողական Այբուբենն է, կանոնն է արդեն։ Այո, կանոնն է, որը ոչ մի արդյունք չի տալիս։ Առավել եւս այս շարքը մենք սկսեցինք նրանից, որ կա բռնություն, կա ծեծ, կա պատիժ, այդ դեպքում դեռահասների մեջ էլ դեռահասների մեջ իհարկե առավել եւս չի կարելի այդպես վտանգել հարազատին։ Մի հարց ունենք ավելի փոքր տարիքի համար, Տիկին Իսրայելյան 6 տարեկան աղջիկ բալիկի մամա է գրում, որ տատիկին չի ստում, շատ պարզ պրիմիտիվ բաներ, բայց այդ նույն բանն ինձ ստում է։ Եվ ես ստիպված եմ ամեն ինչ ճշտել տատիկի հետ եւ կարծես տատիկին դա մի քիչ դուր է գալիս, այսպեսի։ Այսպիսի բարդ իրավիճակ, այստեղ ամենազավեշտալին այն է, որ պարզ եւ ոչ վտանգավոր բաների մեջ է, ասենք, ինչպես հասկանում եմ, չգիտեմ, ինչ կերար կամ կենցաղային սովորական բաներ, դե 6 տարեկան երեխայի հետ դեռ շատ լուրջ բաներ չեն կատարվում, մեր ընկալմամբ ամեն դեպքում։ Շատ լավ, այստեղ պետք է տեսնել, թե ինչու է բալիկը բայց շատ զավեշտալի Բայց այո, հաստատում այն փաստը, որ տատիկի հետ իրեն ավելի ազատ եւ լավ է զգում, իսկ մայրիկին ինչ որ կերպ մեկ քայլ վանում է, զգուշանում է կամ վանում է, կամ ցույց է տալիս, որտես եթե դու տատիկի նման ինձ չվերաբերվես, ես էսպես կանեմ, որտեղ 6 տարեկանը դա կարող է։ Արդեն իր մոտ որոշակի абստրակտ մտածողության մի քանի քայլ առաջ վարք ձևավորելու կարողություն սկսում է ձևավորվել, իսկ կան երեխաներ, որոնց մոտ արդեն ձևավորվում է բավականին շատ իրենց պաշտպանելու համար իրենք կարող են այսպես եզրակացություններ անել եւ այդ եզրակացությունները խաղարկել այնպես որ այստեղ պարզ է որ բալիկը մայրիկին ինչ առիթով ասում է տատիկի հետ ես ավելի ազատ եմ ինձ զգում եւ Գուցե տատիկը ինձ ավելի է սիրում, տատիկը ինձ հետ ավելի շատ է ժամանակ անցկացնում, տատիկը ինձ վրա չի բարձրանում։ Կարծում եմ տատիկը նաև պահում է եւ հետո մաման գալիս է ստուգում է ինչ որ բաներ։
մեր հայկական միջավայրում շատ է լինում տան տատիկը կամ թեկուզ եթե տանում են թողնում են տատիկի տուն աշխատանքի են գնում հետո վերցնում են մաման ստիպված է ինչ-որ բաներ հարցնել, ստուգել, չգիտեմ, պարզել։ Դե տեսեք, եթե մայրիկը ունի այդ կարիքը տատիկով երեխային ապահովելու, այս դեպքում հակադրվել տատիկին չի ուզի եւ պետք է չի շատ լավ, որ երեխան տատիկի հետ անկեղծ է, երեխան տատիկի հետ Գոնե իհարկե շատ լավ է սպասում։ Այո, բայց այստեղ պետք է մտածել, թե ինչու է նա մայրիկին, այսպես ճակերտներում, բայց պատժում։ Ինչու է մայրիկին ասում, որ ես քեզ հետ կլինեմ այսպիսին։ Հա, դա որովհետև մայրիկը շատ է բացակայում, դա որովհետև մայրիկը խիստ է, անհավատ է։ Պետք է մայրիկը այդ տեսանկյունից նայի, պարզե նորից թուլացնելով կապը տատիկի հետ, որովհետև տատիկը իրեն պետք է բալիկի համար մտերմիկ լինելու դաշտում, այնպես որ այստեղ մայրիկը ինքը պետք է հասկանա, բայց կա մի շատ պարզունակ բայց, որը պետք է եւս այս դեպքում հասկանալ։ Տատիկը ունի իրեն երեխային սաստելու, կարգի բերելու կամ առաջարկ անելու մեջ մայրիկին շատ ուղված խոսքեր ասելը, այսպիսին կեր, որ մայրիկը շուտ գա, այ չքնես մայրիկը չի գա, այ մայրիկին կասեմ, որ գա բարձրանա։ Դա էլ է պետք պարզել իր հերթին ճիշտ է։ Այո, այդ բոլորը պետք է պարզել, որ տեսնենք, թե մայրիկի դերը, մասնակցությունը երեխայի դաստիարակության մեջ ինչպիսի նախադասություններով է առաջարկվում, այնպես որ սա եւս մայրիկին որպես խորհուրդ ուշադիր լինելու, բայց իհարկե ոչ թե տատիկին նկատողություն անելով, թե տատիկ այդպես մի ասա, այլ առաջարկելով, քանի որ տատիկները, պապիկները մեծանալով եւս դառնում են ավելի զգացմունքային եւ այս դեպքում իրենց եւս պետք է խրախուսել երեխաների հետ ճիշտ շփվելու Ստում է դրա համար նրանք իրար հետ լավ են լեզու գտնում, որովհետեւ զգայունության մոտ մակարդակներում են, գովասանքին շատ այդպես նման են արձագանքում։ Եվ խիստ նկատողությանն էլ շատ ծանր են տանում։ Եվ դա բնությունից այո, բնական ընթացքն է, որը երևի թե այո, օգնում է տատիկ-պապիկներին իրենց թորնիկների հետ ավելի վստահ ընկերություն անեն, որովհետև զգացմունքային դաշտը մոտենում է։ Այնպես որ կարծում եմ այս դեպքում մայրիկը պետք է հասկանա, թե իր վերաբերմունքը բալիկի նկատմամբ ինչպիսի զգացումներով է ապահովված երեխայի, եթե մերժում է, ուրեմն կարող է նաև կամ չասել կամ սուտ ասել, իսկ եթե ներգրավում է, եթե կարոտում է, քիչ է մայրիկը կարող է նաև առաջարկել մայրիկին այսպիսի հորինված հարաբերություն, ստեղծած ենթադրած հարաբերություն, որով մայրիկին ավելի կանհանգստացնի, ավելի կզբաղեցնի իրենով, ավելի մայրիկը անհանգիստ, բայց անհանգիստը նաև սեր կցուցաբերի։ Ճշտի, հարցնի, պարզի, իրենով զբաղվի, ինչու ոչ։ Այս որ մայրիկը պետք է հասկանա։ Նորից գալիս ենք նրան, որ մեր երեխաները, դեռահասները եւս արդեն որպես մեծ երեխայից դեպի երիտասարդ, եթե ստում են, եթե թաքցնում են, եթե հորինում են, եթե այսպես երասպոտ պատմությունների առաջարկ են անում ծնողներին, կնշանակի ինչ որ առիթով իրենց դա պետք է, ինչ որ առիթով իրենք ինչ որ երևույթներից պաշտպանվում են եւ այդ ինչերը բացահայտելի են։ Պետք է կարողանալ դա անել։ Շատ շնորհակալություն, շատ կարևոր հարցերի այսօր պատասխանեցինք, հուսամ մեծ լսում էին մամաները, ամեն դեպքում եթե չեք հասցրել ռադիո եթերը լսել, arm.radio.am կայքի մոր եւ մանկան անկյուն բաժնում արդեն ահա այս եթերի տեսագրությունը կարող եք փնտրել եւ ստանալ հարցերի պատասխանները։ Շնորհակալություն Տիկին Իսրայելյան, հարգելի ունկնդիրներ, ձեզ համար աշխատեցի ես Լուսի Քոչարյանս մոր եւ մանկան անկյուն հաղորդման շրջանակներում եւ ցտեսություն բոլորին։